Երբ որ 11 թվականին մեր մեքենաները ամբողջովին փոխվեցին, այդ ժամանակ մեր կանչերը 400-350-ից 400-ից հասան 550-600, այսօր այդ կանչերի թիվը հասնում է 700-750, բայց արդեն թեկուզ եւ օրեկան 40 կանչով ավելին, որը որ կազմում է կամ 42 կանչով ավելին, ոնց որ 792-ի դեպքում, իհարկե դա արդեն նորից դժվարացնում է մեր աշխատանքը։ Իհարկե այս տարվա մեջ եղել է ավելինել, ընդհանրապես երբ որ ավել շատանում են սուրճնչարական հիվանդությունները, եղել է որ մեր կանչերը հասել են եւ 800-ի եւ 1000-ի, բայց դուք էլ ինձ հետ երևի թե կհամաձայնվեք, որ դա շատ դժվարացնելով ուղակի դա որակի վրա էլ է ազդում, որտեղ մենք պետք է անպայման հասնենք յուրաքանչյուր հիվանդի։ Ի դեպ ասեմ, ընդհանրապես այն չափորոշիչը, որ շտապօգնությունը պետք է հասնի 15 րոպեում, դա պետք է գործի միայն այն հիվանդությունների ժամանակ, երբ որ մարդու կյանքին իսկապես վտանգ է սպառնում։ Դա ինֆարկտներն են, դա ինսուլտներն են, դա ուշագնացությունն է, դա երեխայի մոտ բարձր ջերմությունն է 38.5-ից բարձր, դա տարբեր վթարներն են, արյունահոսություններն են, այսինքն դա է, որ պետք է մինչև 15 րոպե շտապօգնությունը հասնի, մնացածը գլխացավը, ատամի ցավը, 37.5 ջերմությունը մեծահասակների մոտ, դա այն կանչերը չեն, որ շտապօգնության կանչերն են, և շտապօգնությունը պարտավոր է 5-ից 15 րոպեում հասնել, այդ պետք է մենք միշտ հստակեցնենք դա։ Yeah, I'm not going to do this.